ուսումնասիրությունը այստեղ շատ անալիք ունեն եւ միասին պետք է լինի այդ գործողությունները։ Շատ հաճախ մենք առաջարկներ ենք ստանում, որ կրթության եւ գիտության եւ մշակութային նախարարությունները պետք է միավորվեն, որովհետեւ նրանց շատ գործառույթներ պաշտում են։ Մենք կատակում ենք, որ այդ հարցը համաձայն ենք դրել, հիմա ուզում եմ որոշել, թե ով է մնում նախարար, ես թե դիտում Մարկոսը։ Այս կատակը իհարկե առանձին նախարարությունները դեռ շատ անելիք ունեն, բայց մի պատմական փաստեր ձեզ ասեմ, որ առաջին հանրապետության ժամանակ երկու նախարարությունները եղել են միասին կրթության եւ արվեստի նախարարություն։ Այս պատմական բանը ինչպես ինչպես միշտ չի եղել։ Ինչ վերաբերում է գիտությանը, սա մասին կարծում եմ շատ եմ խոսել, դկում եմ, որ իրոք ուղերը ներկայան դարձել են հիմնականում, չասեմ բացառապես, հիմնականում կրթական ծառայություններ մատուցող հաստատություններ, եւ դրանից անշուշտ ընկնում է կրթության որակը։ Եթե բուհերը չվերածվեն հետազոտական կենտրոնների, ապա ես կարծում եմ, որ շատ կարճ ժամանակ հետո բուհական կրթությունը ամենացածրը կլինի ոչ միայն տարածաշրջանում, այլ նաև աշխարհում։ Եվ այս ուղղությամբ մենք գործողություններ ենք անում։ Ամենակարևորը, որ ներկայ քննարկում ենք բարձրագույն կրթության մասին օրենքի փոփոխությունը, եւ առաջարկ կա այս խնդիրը լուծելու համար, ձեր բարձրացած խնդիրը լուծելու համար միավոր է բարձրագույն կրթության եւ գիտության օրենքները։ Ներկայ իմ հանձնարարականն է, որ մեր մասնագետները քննարկեն նման հնարավորությունը, արդյոք արդեն այս փուլում մենք կարող ենք նմանացում անել, թե պետք է կարգավորումներ լինեն բարձրագույն կրթության ոլորտում առանձին եւ գիտության ոլորտում առանձին, եւ նոր մենք կարողանանք այդ անցումը անել։ Իրականում գիտության կազմակերպման հետ կապված այլ խնդիրներ ունենք, որովհետև կան շատ տարբեր մարմիններ, որոնք իրականացնում են գիտության կառավարումը Հայաստանի Հանրապետությունում, դա գիտության կոմիտեն է եւ ուրեմն ազգային ակադեմիան է, եւ որոշ գործառույթներ ունի տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարությունը, եթե նախարարության առնախարարությունը, եւ կրթության նախարարությունը առանձին որոշ գործառույթների առանձին իրականացումն է, որպես բարձրագույն կրթության ոլորտի քաղաքականություն իրականացնող մարմին։